Հայ-ադրբեջանական սահմանային բախումները սպառնալիք են ոչ միայն Հայաստանի, այլև ողջ ՀԱՊԿ-ի համար, այսօր Ազատությանը այդ զրույցում ասաց ՀԱՊԿ գլխավոր քարտուղար Ստանիսլավ Զասը, խուսափելով սակայն հասցեական մեղադրել Ադրբեջանին Հայաստանի սահմանը խախտելու եւ տարածքը գնդակոծելու համար։ Զասը երեկ է երկօրյա աշխատանքային այցով ժամանել Երևան, Հայաստանում արժանանալով անթաքույց հրապարակային քննադատության ՀԱՊԿ փաստացի անգործության պատճառով։ Конечно, я уже сказал, что это в определенной степени угроза как для всего государства Армении, так и для всего нашего военно-политического блока, для безопасности этого региона. Такие вот столкновения на этой границе. Իհարկե, արդեն ասել եմ, որ հայ-ադրբեջանական սահմանին նման բախումները սպառնալիք են, ինչպես Հայաստանի, այնպես էլ մեր ողջ ռազմաքաղաքական դաշինքի այս տարածաշրջանի անվտանգության համար։ Ցավոք այդպես է, տեսնում ենք, որ ներկայում այդ խնդրի կարգավորման հնարավոր ճանապարհը քաղաքական դիվանագիտականը, բանակցությունների ճանապարհը, եւ այդ ներուժը դեռ չի սպառվել։ Ուստի ելնելով այդ գիտակցումից, դա մեր գիտակցումը չէ, այլ մեր բոլոր անդամ երկրների գիտակցումն է, այժմ մենք կառուցում ենք մեր աշխատանքը, չխանգարել, այլ օգնել այդ գործընթացին։ Мы сейчас и выстраиваем свою работу. Не мешать, а наоборот помогать этому процессу. Եվ 44-օրյա պատերազմի ժամանակ, երբ գնդակոծվում ու հրթիռակոծվում էր Հայաստանի տարածքը, եւ այս մայիսի 12-ից, երբ ադրբեջանական զինուժը ներխուժեց հանրապետության տարածք, իսկ սահմանային մարտերի հետևանքով հայկական կողմն ունի զոհեր, ՀԱՊԿ-ը փաստացի անգործություն դրսևորեց, խուսափելով անգամ քննադատական հայտարարություն ընդունել Ադրբեջանի հասցեին։ Հնարավոր է Կրեմլի առաջնորդած ռազմաքաղաքական դաշինքի նման պահվածքի պատճառներից է այն հանգամանքը, որ Ստանիսլավ Զասը հանդիսանում է Բելարուսի ներկայացուցիչը, մի երկրի, ով Ռուսաստանից հետո Ադրբեջանին մեծ քանակությամբ հարձակողական սպառազինություն վաճառած ՀԱՊԿ երկրորդ երկիրն է։ Ռազմաքաղաքական հարցերում Բելարուսի եւ Ադրբեջանի համագործակցությունը շարունակվում է նաեւ այսօր։ Ռուսական եւ բելարուսական այդ սպառազինությունը Ադրբեջանը լայնորեն կիրառեց 44-օրյա պատերազմի ժամանակ ոչ միայն հայկական զինված ուժերի, այլև խաղաղ բնակավայրերի դեմ, պատճառելով բազմաթիվ զոհեր։ Երկօրյա աշխատանքային այցի վերջին օրը այսօր նախատեսված է, որ Զասին կընդունի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Երեք հապ գլխավոր քարտուղարին հյուրընկալել էին Հայաստանի արտաքին քաղաքական եւ ռազմական գերատեսչությունների ղեկավարները, պաշտպանության նախարար Արշակ Կարապետյանը ըստ գերատեսչության փոխանցմամբ Զասի հետ հանդիպմանը ափսոսանք է հայտնել, որ ՀԱՊԿ-ում առկա որոշումների կայացման եւ ճգնաժամային իրավիճակներին արձագանքման մեխանիզմները չեն համապատասխանում օպերատիվ իրադրության զարգացման ներկայիս պահանջներին։ Ну, должен сказать, что мы вас ждали в мае месяце. Тогда для Армении был достаточно такой напряженный момент, но ваш визит, к сожалению, не состоялся. Մենք ձեր այցին սպասում ենք դեռ մայիս ամսին, Հայաստանի համար այդ պահին բավական լարված ժամանակահատված էր, բայց ցավոք սրտի ձեր այցը տեղի չունեցավ։ Այսօր մեր սահմաններին ձևավորվել է կայուն ծանր իրավիճակ։ Մայիս ամսին ադրբեջանական զինված ուժերը երկու ուղությամբ ներխուժեցին հայկական տարածք։ Դա մեզ անչափ անհանգստացնում է։ Մենք խաղաղության կողմնակից ենք, մենք որևէ պարագայում չենք ուզում իրադրության լարում մեր սահմաններին, միևնույն ժամանակ մենք պատրաստ չենք համակերպվել գործողությունների հետ, որոնք կարող են հանգեցնել Հայաստանի պետական սահմանի խախտմանը։ Մենք վճռականորեն պաշտպանելու ենք մեր տարածքները։ Մենք իհարկե ձգտում ենք խաղաղ ճանապարհով լուծել այս խնդիրը, ի ցույց դնելով մեր խաղաղասիրությունը։ Միևնույն ժամանակ մեր համբերությունը նույնպես անսպառ չէ եւ մեր սահմաններին ստեղծված իրադրության խաղաղ հանգուցալուծման բացակայության պարագայում մենք իրավունք ենք վերապահում խնդիրը լուծել ուժի կիրառմամբ։ Мы оставляем за собой право в случае отсутствия успеха мирного разрешения сложившейся ситуации на нашей границе. Еще раз говорю, мы оставляем за собой право применить силу.